Բարև ձեզ, դուք դիտում եք հրապարակումը, թե ինչ ենք պատմելու այս հաղորդմանը, նախ կարճ մի քանի տողով։ 960 միլիոն դրամի ընթացիկ սուբվենցիոն ծրագրեր Բերդում, ֆինանսավորման գերակշիռ մասը կառավարությունից։ Գետերի մաքրման լայնածավալ աշխատանքներ Լոռիում, հրատապ ծրագրի արդյունքների ամփոփումը Տաղավարում։ Պետական աջակցություն ժամանակակից ջերմատներ հիմնելու համար, նոր լուծումները մեծացնում են տնտեսվարողների շահույթը։ Եվ քաղաքացի պաշտոնյա կապը նոր ձևաչափով, ոլորտային խնդիրների մասին հնարավոր է բարձրաձայնել տեսահարցերով։ Բերդում սուբվենցիայով մոտ 960 միլիոն դրամ բյուջեով իրականացնում են ենթակառուցվածքների զարգացման ծրագրեր։ Կառավարություն համայնք գործակցությամբ բնակավայրում փոխում են ջրագծեր, բարեկարգում են ճանապարհներ ու նոր տեսքի են բերվում համայնքապատկան կրթամշակութային հասցեներ։ 2024-ից մեկնարկած ու դեռևս շարունակվող մի քանի շինարարական ծրագրեր արդեն ամփոփման փուլում են։ 17 վարչական տարածք միավորող Բերդի այս տարվա սուբվենցիոն բյուջեն էլ հստակ է մոտ 1.5 միլիարդ դրամ։ Բերդ համայնքի ամենամեծ մանկապարտեզ 218 երեխա է հաճախում։ Փոքրիկների առօրյան ավելի հարմար, մաքուր ու հաճելի միջավայրում կազմակերպելու համար սուբվենցիոն ծրագրով նորոգման աշխատանքներ են իրականացվել խմբասենյակներում, ֆիզկուլտուրայի դահլիճում, խոհանոցում։ Ինչ եք անում ձեր մանկապարտեզում։ Բարելավել են ոչ միայն երեխաների խաղալու ու քնելու տարածքները, մեծերի գործն էլ է հեշտացել, որ օրինակ ճաշին կամ նախաճաշին պատրաստվելիս զերծ մնան ավելորդ անհարմարություններից։ Նորոգման ու բակերի բարեկարգման, նոր խաղասարքերի տեղադրման աշխատանքներ են իրականացրել համայնքի 14 մանկապարտեզում, որոշ հասցեներում կարողացել են նաև նոր տարածքներ ավելացնել, ընդլայնելով փոքրիկների խաղի ու հանգստի համար նախատեսված սենյակները։ Վերանորոգումից հետո հնարավորություն ընձեռվեց, որպեսզի ննջարանի հատվածը առանձնացվի եւ այսօր ունենք ընդարձակ լուսավոր խաղասենյակ եւ պարապմունքի սենյակ, որտեղ երեխաները ակտիվ իրենց առօրյան են կազմակերպում եւ քնելու ժամը առանձնացնում են իրենց արդեն ննջարանում։ Պետական ու համայնքային բյուջեներից մոտ 150 միլիոն դրամ են ծախսել, 80%-ը կառավարության ներդրումն է։ Համայնք կառավարություն համատեղ ուժերով շինարարական աշխատանքներ են ընթանում մի շարք փողոցներում, երթևեկությունը համայնքի գլխավոր ճանապարհներից բացի մյուս բոլոր հատվածներում գրունտային քարուքանդ ճանապարհներով են իրականացրել։ Փողոցը եղել է շատ վտանգավոր վիճակում, մեքենաները ջարդվելով, բարձրանալուց են լիճնելուց։ Կարծես թե փողոցը լայնացել է։ Մայթեր երկու կողմոնի սարքել են։ Տուֆապատման աշխատանքներ են իրականացրել նաև բազմաբնակարանների բակային տարածքներում։ Այս ծրագրի ընդհանուր արժեքը 345 միլիոն դրամ է։ Անցած տարի սկսած աշխատանքները նախատեսում են ավարտին հասցնել մոտակա ամիսներին։ Ճանապարհների բարեկարգումը համայնքի առաջնային խնդիրներից է։ 2024 թվականի սուբվենցիոն ծրագրերի փաթեթների մեջ ներառվել է մոտորապես 960 միլիոն դրամի ծրագրեր։ Ըստ կարիքների բացահայտման համայնքում իրականացվող ծրագրերը հիմնականում ընտրվել են որպես սոցիալ-տնտեսական կյանքի որակին միտված ծրագրեր, այն ջրամատակարարումը, ասֆալտապատումը եւ նախակրթարանների վրա կենտրոնանալը։ Լեռնային բնակավայրերին բնորոշ պատկեր է, հարևան փողոցները տարբեր հարթությունների վրա են, որպեսզի տեղումներից հետո ցածրադիր հատվածներում թաց հողի սողանքներ չլինեն, հաճախ արգելապատնեշներ են կառուցում, հոսքը կանխում։ Փողոցը փակվում էր։ Ներսքան մի կետաներ էլի։ Ինչքան ժամանակ ա եղել այդ վիճակը։ 80 թվականից մինչև։ Բա ինչ էի կանում։ Ոչ բան չի կանում։ Машина поездок кинерендер задний тусеркали. Разовый тарифчика. Թափումը, թափները, վերդեր չէին մտիկ չէին կարում իրավ մեքենան միշտանը պիրեն, բանավան ցեղ վաղտը, ձուն վաղտը, որի չէր կարում մտնի։ Բերդ համայնքի ենթակառուցվածքների զարգացման նոված ծրագրերից գլխավորը շարունակում է մնալ ջրամատակարարման խնդիրը։ 16 գյուղական եւ 1 քաղաքային բնակավայրն էլ ջրատարների արտիականացման կարիք ունեն։ 2024-ին սուբվենցիոն ծրագրերում ավելի քան 470 միլիոն դրամ են հատկացրել, որ փոխեն 1960-ականներին տեղադրված ու քայքայված շահագործման համար վտանգավոր խողովակաշարերը։ Իրականացվում է գործընթաց 3 վարչական բնակավայրերի վերին Կարմիր աղբյուր, Նորաշեն եւ Արծվապետ բնակավայրերում
ջրամատակարարման ծրագիր, որը նաև իրականացնելուց հետո հնարավորություն կտա նաև հարակից Չորաթան եւ Մովսես բնակավայրերի նորից ընդհանուր անխափան ջրամատակարարման ապահովումը։ Իրականացվում է Սարում մեծ ջրային ավազանի կառուցում, մոտավորապես 10 կիլոմետր երկարությամբ։ Ջրամատակարարման խնդիրը ներառել են նաև 2025-ի սուբվենցիոն ծրագրերում, նախատեսում են նաև կոյուղու նորոգման, փողոցների բարեկարգման աշխատանքներ, մոտ 1.5 միլիարդ դրամ ընդհանուր բյուջեով։ Գետերի մաքրման լայնածավալ աշխատանքներ Լոռիում, դրանք արդեն ավարտվել են, ժամանակն է ամփոփել այդ աշխատանքները նաև տաղավարում, այստեղ է տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության Մելիորացիա Փակ բաժնետիրական ընկերության ղեկավարը։ Պարոն Միրոյան, նախ որ գետերի մասին է խոսքը, Հյուսային մարզում որտեղ են իրականացվել այդ աշխատանքները, ինչ ծավալով։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Ինչպես գիտեք, 2024 թվականին հորդառատեղումներով պայմանավորված Լոռու եւ Տավուշի մարզերում տեղի ունեցավ ջրհեղեղ, որը իր հետևանքները թողեց ինչպես բնակավայրերի, այնպես էլ ենթակառուցվածքների մասով, այսպես ասած, անմասն չմնացին ջրային համակարգերը, այդ թվում նաեւ գետերը ել ավելի ծանրաբեռնվածին տարատեսակ ջրաբերուկներով։ Լոռու մարզում մասնավորապես ընտրվեցին թիրախային համարված 5 գետեր, Տեբետ, Փամբակ, Ձորագետ, Տաշիր եւ Շնուխ գետերը 2024 թվականի այդ աղետալի իրավիճակների հետևանքով առաջացած վնասների, ինչպես նաեւ 25 թվականի հնարավոր վարարումների ռիսկերը կառավարելու նպատակով կառավարության կողմից որոշում ընդունվեց, ըստ որի Ջրային կոմիտեի ջրային համակարգերի օգտագործման եւ պահպանության տեխնիկական հանձնաժողովի կողմից ուսումնասիրվեցին նշված գետերը եւ ընտրվեցին թիրախային թվով 13 հատվածներ եւ դրանք համարվեցին հրատապ մաքրման ենթակա։ Աշխատանքները, որպեսզի առավել հրատապ եւ մասնագիտական մոտեցում ունենար, վստահվեց տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարության Մելիորացիա Փակ բաժնետիրական ընկերությանը։ Տարածքային առումով դա մոտավորապես քանի կիլոմետրի մասին է խոսքը։ Ես կարող եմ նշել ծավալային առումով շուրջ 175,000 խորանարդ մետր ծավալի հատված էր այն ընդգրկում եւ 13 թիրախային կետերից 8-ը ներառում էր Տեբետ գետի հատվածը, որտեղ հիմնականում շեշտը դրված էր երկաթուղու այդ հատվածները, որտեղ հեղումների հետևանքով առաջացրել էր երկաթգծի հիմքերի քայքայում։ Այսինքն գետերը փոխել էին որոշակիորեն իրենց հունները ու վերադարձնում եք նախ։ Այո, վերադարձվել են ամբողջությամբ նախքին իրենց։ Այդ բնույթի մասին պիտի խնդրեմ ներկայացնեք, հիմնականում ինչ բնույթի աշխատանքներ են իրականացվել։ Հիմնականում աշխատանքները իրականացրել են տեխնիկական հանձնաժողովի կողմից տրված առաջադրանքի հիման վրա, մաքրման աշխատանքներ իրականացրել ենք հանույթի կողալցմամբ, այսինքն կողալիցքը կատարել ենք այն հատվածներում, որտեղ գետը վարարման ժամանակ ողողել եւ տարել էր։ 8-ը ընտրված էր, ինչպես նշեցի, Տեբետ գետի մասով, 2-ը Փամբակ, 1 Ձորագետ եւ Շնոխ գետերի եւ մյուս վերջին տեղամասը Տաշիր քաղաքի շուրջ 6 կիլոմետրանոց հատվածներ, որից 3-ը քաղաքի հենց կենտրոնում էր, կենտրոնական հատվածում էր գտնվում, որը ամբողջությամբ տեղափոխել ենք համայնքի կողմից տրված աղբավայր։ Այ հենց դրա մասին էլ էի ուզում հարցնել, ըստ էության աշխատանքների ծավալը հաշվի առնելով ենթադրում եմ ուղիղ աշխատանք ու գործակցություն է եղել նաև տեղական ինքնակառավարման մարմինների հետ։ Այս իմաստով այդ գործակցությունը ինչպես է գնահատում։ Շատ բարձր մակարդակ եմ գնահատում, բոլոր համայնքները, որոնց հետ աշխատել ենք, լուրջ աջակցություն են ցուցաբերել ընկերությանը, նաև իր լուրջ աջակցությունն է ցուցաբերել տեղի ջրօգտագործողների ընկերությունը իր ողջ անձնակազմով, մասնագիտական առումով մեր գործընկերները ամենօրյա ռեժիմով մեծ աջակցություն են ցուցաբերել։ Բնակիչներից ինչ արձագանք եք ստանում։ Բնակիչները շատ մեծ դրական արձագանք են ցույց տվել, որովհետև եթե սխալված չեմ լինի, վերջին անգամ մի քանի տասնյակ տարիներ առաջ է գետերը մաքրվել, այդ իսկ պատճառով էլ նաև հանգեցրել է այս աղետալի երևույթը, բայց պետք է նաև նշել, որ բնակիչներն էլ պետք է փոխեն իրենց վերաբերմունքը ջրային ռեսուրսների կառավարմանը, ջրային համակարգերի նկատմամբ, քանի որ ամեն անգամ երբ աղբ են նետում ջուրը եւ իրենց մտածելով ջուրը մեկ է կտանի, բայց չէ, ջուրը տանում է եւ միտեղ կանգնում է եւ դա էլ հենց խնդիրների հիմնական պատճառ է հանդիսանում, որտեղ գետը ծանրաբեռնվում է տարատեսակ աղբով։ Այս մեկը պիտի կարդամ, որովհետեւ Մելիորացիան իրականացնում է նաեւ կոլեկտորադրենաժային ցանցերի շահագործման եւ պահպանման ծրագիր, այս տարվա համար ինչ ծրագրեր են նախատեսված։ Այս տարվա համար նախատեսված է հանրապետության 4 մարզերում՝ Արարատի, Արմավիրի, Կոտայքի եւ Լոռու մարզերում
շուրջ 175.5 կիլոմետր կոլեկտորադրենաժային ցանցերի մաքրման աշխատանքներ իրականացնենք։ Նշեմ նաև, որ կառավարության 2021 թվականի 1201 որոշման համաձայն ընկերությունը նաև իրականացնում է ձեռնարկատիրական գործունեություն, որի հավաքագրած գումարները նորից ուղղում է կոլեկտորադրենաժային համակարգերի լրացուցիչ համակարգերի մաքրմանը։ Նախորդ տարի նշեմ, որ շուրջ 221 կիլոմետր կոլեկտորադրենաժային համակարգեր ենք մաքրել։ Շնորհակալ եմ շատ հարցազրույցի։ Տաղավարում մեր տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության Մելիորացիա փակbaşնետիրական ընկերության ղեկավարը քննարկում էինք լոռիում գետերի մաքրման աշխատանքները։ Կառավարության ջերմատների հիմնման պետական աջակցության ծրագրի շահառուները գործունեությունն ընդլայնում են, արտադրական ծավալները մեծացնում, արտահանման ուղիներն էլ դիվերսիֆիկացնում։ Արագածոտնի ոսկեվազում օրինակ վարդեր աճեցնող ջերմոցային տնտեսությունից այսօր տարեկան 10 միլիոն ծաղիկ են հավաքում, սպառում են տեղական շուկայում, ուղարկում են ԵԱՏՄ երկրներ, նաև Արաբական Էմիրություններ, Քաթար։ Ի տարբերություն ավանդականի գյուղատնտեսության ժամանակակից մոտեցումներով կառավարվող հեկտարներից օգուտն ավելի շատ է, շահույթը ավելի մեծ։ Ոսկեվազի արևիտակ ոչ միայն խաղողն է համեղ գինի դառնում, ելակը օր առաջ քաղցրանում, հոլանդական տարանուն ու տարագույն վարդերն են նաև շուրջ տարին շքեղ հասակ գցում, գունավորվում։ Աշտարակ, Նորեդեսիա, Ուջան, Բյուրական, Արագածոտնի այս ու այլ բնակավայրերից էլ մոտ 200 կանանց ծաղկաբույր այս հասցեում միավորած գործը զգացողություններով է նաև նրանց համախմբում, աշխատավայրում շուրջ տարին գարուն է ու վարդահավաք։ Զգում են մեր յուրաքանչյուր խոսքը, զգում են մեր յուրաքանչյուր արարքը իրենց նկատմամբ եւ փոխադարձ վերադարձնում են մեզ։ Ջերմաթափանց տանիքի տակաճող վարդերի այսօր արդեն մեծ պատմությունը սկսվեց մոտ 8 տարի առաջ քիչ ռեսուրսներով ու փոքր տարածքից, որ ձեռք բերեցին պատրաստի վիճակում։ Ամեն ինչ սկսվեց այստեղից, երբ որ որոշեցինք առաջին անգամ ձեռք բերել ջերմոց որպես այդպիսին, մոտ 5000 քառակուսի մետր քարից շինություն, ցածր առաստաղով, ոչ պրոֆեսիոնալ մոտեցումով եւ սկսեցինք կամաց-կամաց մոդեռնիզացնել։ Հողի վրա ավանդական եղանակով աճող վարդերի համար շատ արագ նոր միջավայր ապահովեցին, անցան մշակության հիդրոպոնիկ տարբերակին։ Բռնազգործի հաջողությունը փոքր մակերեսի վրա տեսնելով, հմտանալով հաջորդող տարիներին նույն հասցեում կողք կողքի նոր ջերմատներ հիմնեցին, ընդլայնվելով մինչև 10 հեկտար։ Փորձել ու հաջողել են ներդնել նաև տեխնոլոգիաներ, որոնք թույլ են տալիս ծաղկի համար ապահովել մաքսիմում բարենպաստ միջավայր։ 5-րդ սերունդ կոչվող ջերմատունը նախատեսում է առանձնացված սնուցում, օդափոխություն, հովացում եւ ջեռուցում, որը ուղղված է խողովակաշարերով ամեն մի բույսի արմատներին, դրանով իսկ ապահովելով համաչափ աճեցում եւ արտադրական բարձր որակ։ Կես հեկտարից սկսած ու գործի մակերեսը գրեթե արդեն 20-ապատիկ անգամ ընդլայնած տարածքից տարեկան ավելի քան 10 միլիոն հատ վարդ են հավաքում հիմնական արտահանում։ Երկարածողում փշոտները նաև տոկուն են երկար ճանապարհներին, մոտ 1 շաբաթ կարողանում են գլուխները բարձր ու թարմ պահել բեռնատարներում, այդքան ու ավել էլ արդեն ծաղկամաներում։ Լոգիստիկայի իմաստով մեզ ամենանպատակահարմար ուղղությունը ԵԱՏՄ երկրներն են, մասնավորապես Ռուսաստանի Դաշնությունը եւ Ղազախստանը։ Փորձառություն ենք ունեցել եւ Արաբական Միացյալ Էմիրություններ արտահանելու, այժմ քննարկումների փուլում ենք Քաթարի թագավորություն ծաղիկներ ուղարկելու։ Ընդլայնվելու նոր ծավալի նոր որակի բերք ստանալու եւ արտահանման ուղղությունները դիվերսիֆիկացնելու ճանապարհին գործին մեծապես խթանել են նաեւ պետական աջակցության ծրագրերը։ Ինքնուրույն եւ մասնավոր իրավիճակում շատ դժվար է իրականացնել նման գիգանտ պրոյեկտներ։ Այստեղ ամեն մի նոր պրոյեկտը բնականաբար ենթադրում է պետական աջակցության ծրագրեր, դա կլինի արտոնությունների տեսքով, թե լիզինգային ծրագրերի տեսքով։ Նման խթան ունեցել ենք եւ կցանկանանք շարունակել հաջորդ պրոյեկտների դեպքում։ Տարիներով անմշակ վայրի մնացած նոր հողատարածքներ դարձնել գյուղատնտեսության ժամանակակից մոտեցումներով կառավարվող ծաղկառատ հեկտարներ առաջիկա անելիքներից է։ Հայաստանում աճող հոլանդական վարդերի սպառման շուկան արտերկրում մեծ է։ Դինամիկ աճող պահանջարկին համընթաց քայլեր են պետք։ Հարցնում է քաղաքացին կառավարության ու ազգային ժողովի համատեղ առաջին հեռուստատեսային հաղորդումը կայացավ։ Կրթության, գիտության, մշակույթի ու սպորտի վերաբերյալ 5 տասնյակից ավելի հավաքագրված հարցերից ոլորտի պատասխանատուները հասցրին պատասխանել 12-ին միայն։ Մատնանշված խնդիրները նախարարությունն ընդունել է ի գիտություն, ձեռնմուխ է եղել դրանց արագ լուծմանը։
Ունեք մտահոգություն, առաջարկ կամ հրատապ լուծում պահանջող խնդիր, հարցնում է քաղաքացին հաղորդաշարը նոր հարթակ է Հայաստանի քաղաքացիների, Սփյուռքում ապրող մեր հայրենակիցների եւ գործադիր օրենսդիր մարմինների ներկայացուցիչների միջև երկխոսելու առանց պայմանականությունների խոչընդոտների։ Նախաձեռնությունը շատ կարևոր է եւ յուրատեսակ է իր տեսակի մեջ։ Կան բազմաթիվ խողովակներ, որոնց միջոցով մեր համակարգացիները կարողանում են դիմել համապատասխան գերատեսչություններ իրենց առաջարկների եւ մտահոգությունների մասով։ Սակայն այս նախաձեռնության հիմնական նպատակն այն է, որպեսզի քաղաքացին բավական ուղիղ կերպով տեսահարցի միջոցով ուղիղ դիմի ոլորտային պատասխանատուներին եւ ակնկալի իր հիմնախնդրի հրատապ լուծումը։ Հաղորդաշարի առաջին եթերում ուղիղ կապով քաղաքացիների տեսաձայնագրություններով նախապես ուղարկված հարցերն ու առաջարկները կրթության, գիտության, սպորտի, մշակույթի ոլորտի քաղաքականություն մշակող ու իրականացնող պաշտոնյաներին էին ուղղված։ Հայաստանի ամենատարբեր հասցեներից, նաև Եվրոպայից, ավագ դպրոցի աշակերտից մինչև դպրոցահասակ թոռնիկ ունեցող տատիկ հնարավորություն ունեցան կիսվել իրենց մտահոգություններով, ստանալ պատասխաններ, նոր սպասելիքներ ձևավորել։ Առաջին հաղորդմանը մենք ցավոք սրտի հնարավորություն ունեցանք անդրադառնալու ընդամենը 12 հարցի, բայց հաջորդիվ փորձենք էլ ավելի շատ հարցեր ներգրավել, բուն հաղորդման ընթացքում։ Իհարկե դա եւս պետք է հասկանանք, որ կապ ունի թե ինչպիսի բովանդակության ծավալի հարց է հնչում եւ ինչպիսի պատասխան պետք է դրան տրվի։ Մոտ 1.5 ժամ տևած ուղիղ եթերում հնչած 12 հարցն ընտրվել է ուղարկված մոտ 5 տասնյակից։ Սահմանված եթերաժամանակում տեղավորվելու համար եւ որ բարձրաձայնվող հարցերի ընտրությունն էլ հիմնավոր լինի, նույնաբովանդակ 5-6-ից առանձնացվել է մեկը, կազմակերպող կողմը բացառում է կողմնակալությունը։ Առաջին հաղորդումից հետո իհարկե նկատել ենք որոշ մտահոգություններ, որոնք բարձրացրել են մեր համակարգացիները, համաձայն որի տարատեսակ հարցեր զտվում են, այսպես ասած, կամ խմբագրվում։ Այդպիսի process բացարձակ գոյություն չունի, քանի որ հենց Հայաստանի Հանրապետության կառավարության եւ ազգային ժողովի կողմից նախաձեռնված այս նախաձեռնության հիմնանպատակը քաղաքացիների միջոցով ուղիղ հարցերի լսելն է։ Հիմնականում այնպիսի հարցեր, որոնք պարունակում են տարատեսակ ոչ կոռեկտություն եւ այլն, միայն բացառապես այդ հարցերն են, որոնց անդրադարձ չի կատարվում։ Անուն, ազգանուն, բնակության վայր, ցանկալի է նաեւ նշել զբաղմունք եւ աշխատանքի վայր։ Հարցերը ձևակերպիր հստակ եւ հակիրճ, եւ Հայաստանի Հանրապետության պաշտոնյաները կպատասխանեն հենց քո հարցին։ Այս պարզ քայլերն են ընդհանրեն առաջադրվում տեսահարց ուղարկողին +374 44 900 800 հեռախոսահամարին կցված WhatsApp հավելվածով էլ հավաքագրվում են հարցերը։ Հերթական արդեն երկրորդ հարցու պատասխանը քաղաքացիների ու պաշտոնյաների միջև կկազմակերպվի առաջիկայում, թե որ ոլորտից կլինեն հարցերը, ովքեր կլինեն պատասխանողները կհստակեցվի շուտով։ Մինչև այդ կրթության, գիտության, սպորտի, մշակույթի բնագավառում վերհանված խնդիրներին կտրվեն լուծումներ, կլինի նաև հաշվետվություն։ Դուք դիտում եք հրապարակումը, շնորհակալություն ուշադրության համար։ Մեր բոլոր հաղորդումները հասանելի են նաև YouTube-ում, ARM Go Veg-ում, իսկ մեր եթերային հաջորդ հանդիպումը մեկ շաբաթից է։